Դիմել ենք նաև Արսեն Ջուլֆալակյանի հետ կապված հարցով, մեզ հետաքրքրում է, թե Արսեն Ջուլֆալակյանը նրա հայտարարում նշված չէ, որ նա ունի որևէ կերպ չի արտացոլված, որ բաժնամաս ունի որևէ սրճարանում, և խնդրում ենք վարչական վարույթ իրականացնել և պարզել, թե ինչքանով է իր խոսքերը համապատասխանում իրականությանը և իրականությունը ինչքանով է արտացոլված իր հայտարարում։